Երկրի հարցն է, եթե ում ենք հերախոսակապով զրուցում ենք իրավական կրթություն եւ վերահսկողություն հասարակական կազմակերպության ղեկավար Արփինե Հովանեսյանի հետ։ Իկին Հովանեսյան, բարև ձեզ։ Ձեր կազմակերպությունը ակտիվ դիտորդական առաքելություններ իրականացրել Արցախի հանրապետության շուրջ 100 տեղամասերում, այսօր դուք արդեն հրապարակել եք ձեր նախնական գնահատականը, բայց պետք է արձանագրենք, որ առաջին փուլի համեմատ երկրորդ փուլի մասնակցությունը ավելի ցածր էր, չէ՞։ Դա արդյոք խնդիրներ չի հարուցի ապագայում Արցախի նախագահի օրինակարգության առընչությամբ։ Բարի երեկո, շնորհակալ եմ նախ եւ առաջ կապ հաստատելու համար եւ այս թեմային ուշադրություն դարձնելու համար։ Իրավացի եք, իրավական կրթություն եւ վերահսկողություն հասարակական կազմակերպությունը, ինչպես նաեւ իրավական կրթություն ՀԿ-ն Արցախում, իրականացրել են դիտորդական առաքելություն, ինչպես Արցախի համապետական ընտրությունների առաջին փուլի ընթացքում, այնպես էլ նախագահական ընտրությունների երկրորդ փուլի ընթացքում, շուրջ 100 ընտրատեղամասերում, 140 դիտորդներով, շրջիկ դիտորդներով, ըստ էության մանրամասն, այսպես ասեմ, կարող եմ ասել, արձանագրել, որ ընտրական գործընթացը հսկողության ներքո եղել։ Ինչ վերաբերում է ընտրողների մասնակցությանը, ապա, այսպես ասեմ, ակնհայտ էր նախ եւ առաջ, որ առաջին փուլի համեմատ, այսպես թե այնպես, ընտրողների մասնակցողն, ուրեմն ընտրողների թվականակը պետք է նվազեր, եւ դա պայմանավորված էր այն հանգամանքով, որ փաստորեն առաջին փուլում համապետական ընտրություններին տեղի էին ունենում խորհրդարանական ընտրությունները բազմաթիվ քաղաքական ուժերի մասնակցությամբ, և նաև նախագահական ուրեմն ընտրությունների ժամանակ մրցապայքարը թեժեր ու էլի բազմաթիվ թեկնածուներ կային, և այս տեսանկյունից և քարոզարշավը իր տրամաբանությամբ, և քարոզարշավի ընթացքում իրենց ընտրողներին, իրենց համակիրներին համոզելու, ընտրատեղամաս բերելու, այսպես ասենք, ոգևորությունը և շահագրգռվածությունը շատ ավելի մեծ էր, և հետևաբար պետք է այսպիսի մասնակցություն լիներ, 70-ից բարձր մասնակցություն, բայց միևնույն ժամանակ ասեմ, որ երկրորդ փուլի համար 45% գրեթե մասնակցությունը բացարձակապես քիչ թիվ չէ, հաշվի առնելով և կորոնավիրուսով պայմանավորված, այսպես ասենք, իրավիճակը, մարդկանց վախերը, ինչպես նաև պարզապես այն հանգամանքը, որ մեծ հաշվով ինտրիգ չկար այս ընտրություններում, բայց ընտրողների միտքս ավարտեմ, որ ընտրողների տված քվեն ըստ էության թեկնածուներից Արցախի նախագահին, արդեն կարելի է այսօր ասել, ցույց է տալիս, որ նա իր քվեները նույնիսկ առաջին փուլի համեմատ բարելավել է, և փաստացի ընդհանուր առմամբ ավելի մեծ թիվ է արձանագրել, շուրջ 39,000, եթե չեմ սխալվում, քաղաքացիները իրենց վստահության քվեն տվել են հենց նախագահ, արդեն, այսպես կարելի ասել, նախագահի թեկնածու Արայիկ Փարությունյանի։ Տիկին Հովանեսյան, տեսեք, մոտավորապես մենք իհարկե զրույցի ընթացքում համադրելու ենք և ձեր դիտորդական առաքելության և Արցախի ընտրությունների ընթացքում էլի դիտորդական առաքելություն իրականացնող այլ գնահատականների հետ, բայց մի այսպիսի ուշագրավ մանրամասն նկատեցի, որ այսօր այդ դիտորդներից մի կազմակերպություն արձանագրել էր, որ 27 ընտրական տեղամասերում բոլորը գյուղական համայնքներ, երկրորդ փուլի մասնակցությունը եղել է ավելի շատ, քան առաջին փուլում, որը չունի ինչ-որ բացատրություն, և ուշադրություն էին դարձրել, որ այդտեղ բոլորը այդ տեղամասերում տեսախցիկի միջոցով հեռարձակում չի եղել, դրանք կահավորված են եղել քաղաքային տեղամասերը, սա կասկած էր բերել, որ չվերահսկվող ընտրական տեղամասերում հնարավոր է, որ եղել են կոպիտ խախտումներ։ Նախ թույլ եք նկատել, որ այդ դիտորդական կազմակերպությունն իրականում իր գնահատականով փաստացի ստվեր է նետում ընտրողի ազատ կամ արտահայտության վրա։ Նախ ինչ է նշանակում, ես ընթերցել եմ այդ հայտարարությունը, ինչ է նշանակում, սոցիոլոգիական և քաղաքագիտական որևէ բացատրության չի ենթարկվում։ Իսկ ով պետք է, այսինքն ընտրողը պետք է ինչ-որ իր կամքը ազատ կամ արտահայտությունն արտահայտելու համար ինչ-որ մեկից պետք է սպասեր բացատրության, կամ այն տրամաբանությանը պետք է ենթարկվեր, որը ուզում է այդ դիտորդական կազմակերպությունը, սա առաջինը։ Երկրորդ, այդ մարդիկ գնացել են և իրենց կամքն են արտահայտել։ Երկրորդ,
Այդ կազմակերպությունը եթե գյուղական համայնքներում չի իրականացրել դիտորդական առաքելություն, հա, դա չի նշանակում, որ այլ դիտորդական կազմակերպություններ, օրինակ, տարբեր գյուղական համայնքներում չեն եղել։ Նախ իրենք նույնիսկ 27 չէին նշել, բազմաթիվ գյուղական համայնքների մասով էին նշել։ Հաջորդը, այսպես ասեմ, հա, ինչ է նշանակում, դա հիմք է տալիս ենթադրելու կոպիտ խախտումներ են եղել։ Նախ իրենք իրենց զեկույցում հակասության մեջ են մտնում իրենք իրենց հետ, որովհետև իրենք են նշում, որ Արցախի իշխանությունների բացառապես բարի կամքի դրսևորումն է, իդեպ բավական դժվարությամբ, ես տեսել եմ ինչպես դժվարությամբ բոլորը գիշերը, այսպես ասենք, փորձ են արել, ամեն ինչ արել են, որպեսզի ետ տալու հնարավորություն լինի այդ տեսագրությունները, հնարավորություն լինի դիտարկելու։ Այդ մարդիկ փորձել են անել առավելագույնը և ապահովել են ամենամեծ ընտրատեղամասերում։ Հարցրել եք այդ 27 ընտրատեղամասերում, գյուղական համայնքներում, այդ ընտրողների ինչպիսի քանակ և թիվ կա, որը կարող էր մի կոպիտ խախտման բերել, հետո էլ ընտրությունների արդյունքների վրա ազդեցություն ունենար։ Սա ևս շատ կարևոր դիտարկում է։ Դա այն դեպքում, ես խնդրում եմ, սա ամենակարևոր նշանակություն ունի, ուզում եմ ընդգծել։ Դա այն դեպքում, երբ որ ընտրությունների երկրորդ փուլում այս կամ այն թեկնածուն կարող էր ընտրված համարել, եթե նույնիսկ ինչ ասեմ, 3 ընտրող մասնակցել, 2-ը քվեարկել կոնկրետ մի թեկնածուի օգտին։ Ինչի մասին է, 7% քվեի մասին է։ Դիտորդների, գնահատականներին և տեղական և մի քիչ էլ միջազգային կազմակերպություն դեռ կանդրադառնանք, բայց հիմա ուզում եմ ձեր մեկնաբանությունը խնդրել երկրորդ փուլում ներկայացված թեկնածուի, մյուս թեկնածուի Մաքսիս Մայիլյանի հայտարարությանը, որը իդեպ այսօր հրապարակած հայտարարության մեջ նշեց, որ իր և իր քաղաքական թիմին հայտարարվել էր տեղեկատվական պատերազմ, որը իդեպ շարունակվում է մինչև այսօր ըստ նրա։ Սա ևս բավական լուրջ հանգամանք է, որ կարող է ստվեր նետել, հա, իրականացված կատարված քվեարկության վրա։ Ընտրություններից հետո ցանկացած երկրում և ցանկացած ընդհանրապես ընտրապայքարում ընդունված երևույթ է, որ թեկնածուները որևէ կերպ փնտրում են այսպես կոչված exit strategy կամ, հա, երկային ռազմավարությունը, երկային մարտավարություն են իրենց համար մտածում, փորձում են դուրս գալ իրենց համար բարդ իրավիճակից։ Մասիս Մայլյանի տարբեր փուլերում կատարված հայտարարություններին ես հենց այս տեսանկյունից եմ մոտեցել։ Բարդ իրավիճակ է եղել, հա, առաջին փուլում ունեցել է հավակնություններ, բավական ձայն էի դեպ հավաքել, բայց այդ ձայների իրական տիրոջ, իրական քվեն ունեցողի գուցե աջակցությունը իր քաղաքական դաշնակիցներից կորցրել է երկրորդ փուլում, հասկացել, որ չի կարողանում այն ճանապարհով ընթանալ և բոլոր այն մարդիկ, ովքեր իրեն աջակցում էին, այդ թվում տարբեր, դու տվեք նկատել, նույնիսկ դիտորդականներ, հա, իրենց տարբեր քողարկված, այսպես ասենք, հայտարարություններով և հաճախ ոչ այնքան քողարկված, իրեն աջակցումը ինչ են կարողանում ապահովել այն արդյունքը և այն ֆոնը, որը անհրաժեշտ էր։ Եվ հիմա սկզբում բոյկոտի կոչ է անում, հետո հիմա ասում է տեղեկատվական պատերազմ։ Քավլիցի, ես չեմ ելնում նրանից, որ տեղեկատվական պատերազմի դերը պետք է թերագնահատել, բայց դրա համար էլ նա բավականին լուրջ իր, կարծում եմ, լծակներ, հնարավորություններ և օգնողների թիմ ուներ, որպեսզի այդ տեղեկատվական պատերազմին կարողանար դիմակայել, և ինչ-որ ամեն փուլում ինչ-որ մի նոր այսպես հատված է հայտնվում նրա հայտարարության մեջ։ Ես բայց նորից եմ կրկնում, դրան մոտենում եմ որպես շատ ավելի այսպես հանդուրժող եմ մոտենում, քանզի դա թեկնածուի համար բնորոշ բան է, պետք է ինչ-որ բան ասի արդարացնելու համար այս վիճակը։ Շատ լավ, իսկ քաղաքական գնահատականների, այսպես ասած, ծիրում, Հայաստանից հնչող գնահատականները, ճիշտ է, Հայաստանի վարչապետը և հեռախոսազանգով, և Թվիտերով, և առանձին հաղորդագրությամբ շնորհավորեց ընտրված թեկնածուին, բայց հիշեցնենք, որ առաջին փուլից հետո առավել հետաքրքիր մեկնաբանության տեղիք տվող գնահատականով էր հանդես եկել, որ Արցախում հեղափոխություն չի եղել, բայց նաև հակահեղափոխություն չի եղել, և այսպես կոչված հակահեղափոխական ուժերը ընտրությունների արդյունքում պարտություն կրեցին։ Ահա այս Արցախում հեղափոխություն չի եղել գնահատականի հետ կապված էր հետաքրքիր ձեր տեսակետը։
Գիտեք, Նիկոլ Փաշինյանը իրականում բավական հետաքրքիր և կասեի իր համար արդեն կպչուն միտք է դարձել, ամենուր և ամենտեղ հեղափոխություն տերմինը մտցնել է և դրան համահունչ մեկնաբանություններ տալը։ Նա ամենուր փնտրում է այն հեղափոխությունը, որին գուցե այնքան կարոտախտով է լցված, որի հանդեպ, հա, որին այնքան կարոտում է այս 2 տարվա ընթացքում, քանզի ռեգուլյար կյանքում փոքրիկ նույնիսկ հեղափոխությունները բացակայում են։ Սա ցավով եմ նշում, որովհետև տնտեսական հեղափոխություն, չգիտեմ, արժեքների հեղափոխություն, էլի ինչ-որ հեղափոխություններ, հիմա էլ Արցախում հեղափոխություն։ Արցախի համար ամենակարևորը ոչ թե հեղափոխություն լինել, այլ գուցե ինքը ուներ հեղափոխական տեխնացուի իր պատկերացրած, այսպես ասենք, պատկերը, հա, կերպարը, տեսլականը, ինչպես պիտի լիներ, կամ հեղափոխությունը ինքը ինչպես էր պատկերացնում, և ինքը միշտ կառուցում է իր մոտեցումները հակադրությունների դաշտում։ Իրեն պետք էր արդարացնելու համար, տեսեք, շատ այստեղ նուրբ պահ կա, կառավարության կողմից ֆինանսավորվող 2 դիտորդական առաքելությունները ըստ էության, որոնք նաև ֆինանսավորվում են, սա կարևոր է, գոնե հանրային սեկտորում հասկանալու համար իրավիճակը, նաև բաց հասարակության հիմնադրամների կողմից իրենք տարբերվող տեսակետ ունեն Փաշինյանի տեսակետից, կառավարության տեսակետից, և հիմա Նիկոլ Փաշինյանի որոշակի առումով այդ մարդկանց առաջ, նաև ինքը պետք է ինչ-որ ձևով կրկին իր ելքային մարտավարությունը։ Ինքը վարձել է բյուջեից գումար է տվել դիտորդներին, այդ դիտորդները ամեն կերպ փորձում են բառը թույլ տվեք չակերտներում դնել, փչացնել ընտրությունները, հա, չհասկանալով, որ դրանով Արցախին են վնասում։ Նիկոլ Փաշինյանը ուզում է ասել, չէ, ոչինչ, որ մեր ու ձեր ուզած թեկնածուն չի հաղթե, կամ գուցե մեր չի, այլ ձեր ուզած թեկնածուն չի հաղթե, այ կարևորը այն չար մարդիկ չեն հաղթել։ Սա է իր չես տրամաբանությունը, որտեղ իրեն նույնիսկ այդ համապատասխան ՀԿ-ների կողմից, լրատվամիջոցների կողմից թաքնված, այսպես ասեմ, հա, թաքնված դժգոհություն կար նույն Նիկոլ Փաշինյանից, որ փաստորեն վատն էլ տվել դիտորդականներին, դիտորդականներն ասում են, չէ, վատ ընտրություն է եղել, իսկ դու համարձակվում ես ընդունել այդ ընտրության արդյունքները։ Փաստորեն դուք այս հանգամանքով եք բացատրում այն, որ Հայաստանի կառավարության կողմից 2 դիտորդական առաքելություններն էլ և առաջին փուլից հետո և երկրորդ փուլից հետո բավական քննադատական տեքստեր հրապարակեցին, մասնավորապես այսօր արդեն հայտնի դարձավ Իրազեկ քաղաքացիների միավորման Ստեփանակերտի գրասենյակի ուրեմն գնահատականը, որ եղել են խախտումներ, որոնք կարող էին էական ազդեցություն ունենալ թե ազգային ժողովի, թե Հանրապետության նախագահի քվեարկության արդյունքների վրա, հա՞։ Եվ այդ հանգամանքով եմ պայմանավորում։ Չէ, ընդունում եմ նաև, ուզում եք հարցը տվեք, հնչեցրեք։ Հա, գիտեք, ես ուզում եմ մի քիչ ավելի մանրամասն խոսել այլ գնահատականների մասին, ուղղակի տեսնենք, թե համադրության մեջ որքանով են դրանք համապատասխանում կամ ոչ ձեր դիտորդական առաքելության եզրակացություններին։ Ասենք, կան նաև այսպիսի գնահատականներ, այսօր հրապարակած նախնական զեկություն, որ Արցախի ոստիկանությունը պատշաճ միջոցառումներ չի ձեռնարկել նախընտրական փուլում և քվեարկության օրը կատարված հանցագործ գործությունների նախականխման և բացահայտման, այդ թվում օպերատիվ հետախուզական միջոցառումների ուղղությամբ, ինչը կարող է ընկալվել որպես արդարադատության դեֆիցիտ և անպատժելիության մթնոլորտ։ Շատ լավ, եկեք սկսեմ սկզբից։ Նախ ես Նիկոլ Փաշինյանի մասով, հա, Արայք Հարությունյանը իր լոյալությունը նաև տարբեր ժամանակաշրջաններում հայտնել է Հայաստանի իշխանություններին, այնպես որ, այսպես ասենք, Նիկոլ Փաշինյանը նաև զուտ անձնական շահագրգռվածության առումով կարծես թե կոնֆրոնտացիայի գնալու անհրաժեշտություն չուներ։ Երկրորդ, նա հասկանում էր այդ հայտնի հիմնադրամից ֆինանսավոր անձանց ցանկությունը այլ թեկնածուի տեսնել Արցախի նախագահի պաշտոնում, բայց միևնույն ժամանակ չէր կարող հաշվի չնստել արցախցու կամքի հետ։ Արցախցին շատ հստակ էր կամքն իրականում արտահայտել, այո, հիմա անդրադառնամ այդ խախտումներին, հա, առաջին փուլում եղել են խախտումներ, մենք իդեպ ավելի շատ ընտրատեղամասերում ենք իրականացնել դիտորդական առաքելություն, նույնիսկ կրկնակի շատ, քան իրազեկ քաղաքացիների միավորումը։ Առավոտից երեկո եղել են, այնտեղ էլ չեմ խոսում շրջիկ խմբերի մասին, արձանագրել ենք բազմաթիվ
Խախտումներ կահավորման հետ կապված հիմնական խախտում որպես արձանագրել էինք առաջին փուլում կուտակումների, բայց դա ինչ-որ առումով նաև մասնակցությամբ էր պայմանավորված Երկրորդ կուտակումների առկայությունը և քվեաթերթիկը լուսանկարահանելը։ Համադրության մեջ բոլոր մեթոդիկաները դնելով, այսպես ասենք, տեսնելով ու վերլուծելով, քանակները վերլուծելով, տեսնելով թեկնածուների առաջին և երկրորդ տեղը զբաղեցրած թեկնածուների միջև ձայների քանակը, մենք եկել էինք այն եզրակացության, որ այդ խախտումները այո եղել են, բայց իրենք չեն կարող ազդեցություն ունենալ, ուրեմն ընտրության արդյունքի վրա, որտեղ նույնիսկ երբ որ դու վերլուծում ես, կրկնապատկում, եռապատկում ես, ենթադրում ես նույնիսկ, միևնույն է, ոչինչ չի փոխվում, հատկապես որ երկրորդ փուլերը ընտրությունների արձանագրվել։ Երկրորդը, իմ մոտ տպավորությունը, անկեղծ ասած, իրազեկ քաղաքացիների միավորման հետ կապված, որը տեքստը ի վաղուց, այսպես ասենք, նախկին բոլոր ընտրություններից պահպանված տեքստ է, որտեղ մենակ տվյալներն են փոխվել։ Գիտեք, մասնակցության արդարության շեմ, արդարության չափ, մրցակցության, կներեք, մրցակցության արդարության չափ, ֆանտաստիկ ձևակերպում է։ Ինչո՞ւ մեկ ինձ կբացատրի, ինչ է նշանակում մրցակցության արդարության չափ, որը ցածր է եղել։ Տիկին Նովանսյան, տեսեք, դիտորդական այլ կազմակերպը, դուք էլ ասեցիք, որ արձանագրել եք քվեաթերթիկը լուսանկարելու հանգամանքը առաջին փուլի ընթացքում, հավելենք, որ այս երկրորդ փուլի ընթացքում արդեն այլ դիտորդական կազմակերպությունները խոսում են կարուսելի մասին, եւ այս ամբողջ ընթացքում խոսվում էր նաեւ ընտրական շրջանում բարեգործության անվան տակ ընտրակաշարքի հետ կապված։ Չգիտեմ, այսքանով որքանով, այս առումով որքանով են համադրելի ձեր դիտարկումները։ Նայք, ինձ համար չափազանց կարևոր է, որպեսզի մենք ոչ թե այս ընտրությունների մասին խոսենք ընդհանուր ձևակերպումներով, որը էլի նորից նույնիսկ մեր խոսակցության արդյունքում տպավորություն կստեղծվի, որ ես արդարացնում եմ խախտումները կամ ընդդիմախոսության մեջ եմ մտել մյուս դիտորդականների հետ, այլ ինձ համար անչափ կարևոր է ընդգծելու, որ այդ խախտումները իրականում, գիտեք, ընտրական օրենսգիրքը սրբազան մանտրա չի այն տեսանկյունից, որ այնտեղ ցանկացած այսպես մի հատ որ դիպչում է սխալ է լինում, դա ամբողջությամբ փչացնում է ամբողջ պրոցեսը։ Այո, ընտրախախտումներ եղել են, բայց դրանք ընդհանուր ֆոնի, ընդհանուր արդյունքի հետ, ընտրության որակի հետ կապ չունեն։ Ես չեմ ուզում նույնիսկ իմ խոսքում հիմա տպավորությունը ստեղծվի արդյունքում, որ վայ, ինքը արդարացնում է ամենևին։ Այո, լուսանկարահանելու դեպքերը եղել են, եւ պետք է ասեմ, որ դատախազությունը քրեական գործ է հարուցել այս ամեն ինչի կապակցությամբ, մասնավորապես քվեարկության գաղտնիության հետ կապված 21 դեպք կա, ընտրողի ազատ կամ արտահայտությունը ճնշելու վերաբերյալ 8 դեպք կա, այսինքն ստացված հաղորդումները բաշխվել են այդ կերպ, եւ այս պահի դրությամբ իրենք փաստացի ուրեմն 18-ով որոշում են կայացրել քրեական գործ հարուցելու մասին, մյուսները դեռ գտնվում են 29-ը քննարկման փուլում են գտնվում, այսինքն Արցախի դատախազությունը նաև ոստիկանությունը լուսանկարահանելու հետ կապված քայլեր արել է։ Ես չեմ ուզում իմ խոսքից տպավորություն լինի, որ գիտեք, իրենք այնպես մի արդար էին, մենք ոչ, մեր եզրակացությունները եւ տրամադրվածությունն է տարբեր եղել։ Մենք տարբեր կերպ ենք ի սկզբանե մոտեցել ընտրություններին։ Մեր դիտորդական կազմակերպությունը ընդհանրապես չի ունեցել որևէ նախընտրություն, որևէ նույնիսկ դրական տրամադրվածություն, որևէ թեկնածուի նկատմամբ։ Չի եղել, որովհետև ենթադրվում էր, որ ներողություն, անուններ հնչեցնեմ, բայց ենթադրվում էր, որ երրորդ տեղը զբաղեցրած Վիտալի Բալասանյանի օգտին էին համակրությունները, չկա նման հանգամանք, հա։ Հաստատ Արայիկ Հարությունյանը ձեր նախընտրելի թեկնածուն չէր։ Քաղաքական ուժերը, քաղաքական գործիչները, քաղաքական թիմերը իրենց հայտարարություններն արել են, ունեն իրենց նախընտրությունները կամ ոչ։ Մենք անաչառության ու չեզոքության հիման վրա ենք, ես ի սկզբանե ասել էի, որ մեր կազմակերպությունը կողմնապահություն ոչ մեկի օգտին դրական, ոչ էլ մյուսին բացասական չի վերաբերվելու։ Մենք բազմաթիվ իրականում խախտումներ հայտնաբերել ենք նաև Մասիս Սմայլյանի կողմնակիցների կողմից, բայց եթե ուշադրություն դարձնեք իմ խոսքում, երբ որ ես արձանագրում էի առաջին փուլում խախտումները, ես անվանական չեմ պիտակավորել, չեմ նշել, չեմ, գիտեք, այսպես թիրախավորել իրեն, որտեվ դա ճիշտ չէ։ Այո, այս ընտրախախտումները եղել են, բայց նորից եմ կրկնում, դրանք ընդհանրապես կապ չունեն ընտրությունների վրա արդյունքների իրական ազդեցության հետ, բայց երկրորդ բանը, որ դուք ասացիք, ասում եք կարուսելի դեպքեր էին նշում, շատ հետաքրքիր է, այնտեղ տեսեք,
Ես կարդացել եմ նորից իրենց հայտարարությունը, երկու տեղամաս են նշում, ասում են սա հնարավոր կլինի լիարժեք պարզել, եթե իրավապահ մարմինները ինչ-որ գործողություններ անեն։ Եղբայր, եթե դուք չեք տեսել, ես հարցրել եմ 432 տեղամասում, օրինակ Մարտակերտի, մեր դիտորդը առավոտից 3-ը այնտեղ է եղել։ Հա, ես հատուկ հարցը ուղղել եմ այսօր այդ հրապարակումը տեսնելուց հետո, որ գուցե ինչ-որ կասկածելի մի բան է նկատել, հա։ Ասաց, որ երկու դեպք է եղել, երբ կընտրողը քվեաթերթիկը թողել է, ուրեմն, ընդհանրապես, այսպես ասենք, լրացրած քվեաթերթիկը, այդպես թողել է, ուրեմն, քվեախցում, իրենք վերացրել են, սա է եղել, արձանագրել են։ Հիմա մարդիկ հերում գնացող եզրակացություն են անում։ Իրենք հերում գնացող եզրակացություն են անում։ Բացի այդ, խոսում են այդ տրամաբանության մեջ, էլի նորից խոսում են երկրորդ փուլում արդյունքների վրա ազդեցության մասին։ Ես ձեզ եմ հարց տալիս, հեռուստադիտողին եմ հարց տալիս. 37,000-ից ավել քվեստացած մարդու մասին է խոսքը։ Լավ, հաշվեք այդ իրենց բոլոր ասած այդ մանր մունր տեխնիկական խախտումները, որ մի ողջամիտ մարդու մտքով կանցնի, որ կարող է երկրորդ փուլում լինել էական ազդեցություն, դա այն դեպքում, երբ որ ընտրությունը վավեր ու կայացած է, եթե մասնակցի թեկուս, նորից եմ կրկնում, 3 մարդ, 2-ը քվեարկեն 1-ի օգտին, ի՞նչ ազդեցություն, ի՞նչ էական ազդեցություն, մենք ողջամտությունը ինչ ենք կորցնում։ Շատ լավ, ես զրույցի այս հատվածում առաջարկում եմ անդրադառնալ միջազգային կազմակերպությունների և գործիչների հայտարարությունների, որոնք հաջորդեցին ընտրությունների քվեարկության առաջին փուլին, նախ անդրադառնանք Ռուսաստանի, հա, արտգործնախարարության խոսնակը հայտարարեց, որ իհարկե այս ընտրությունները անհրաժեշտ էին բանակցություններում բնականոն գործունեություն ապավելու համար, այնուամենայնիվ Ռուսաստանն ասես չենք ճանաչում Արցախը իբրև անկախ պետություն։ Նախ խոսենք Ռուսաստանի մասին, հետո կանդրադառնանք ԵԱՀԿ-ին և Եվրոպական միությանը։ Չգիտեմ, հերթապահ հայտարարություն է, թե ինչ-որ այլ բան կարող ենք ենթադրել այս սրանից։ Իրականում ես դրանք կանվանեի ոչ հերթապահ, ոչ էլ ինչ-որ հայտարարություն, որից պետք է այլ բան ենթադրել։ Բանն այն է, որ հայտարարությունները իրականում, որոնք եղել են այս ընթացքում Արցախի ընտրություններին վերաբերող, պետք է բաժանել երկու խմբի։ Հայտարարություններ, որոնք իրենց, այսպես ասենք, ծիրին մեջ ունեն Մինսկի խումբը, բնականաբար այս ընտրությունների արդյունքում Արցախի անկախություն չէին ճանաչելու այդ կառույցները կամ երկրները, բայց այն հանգամանքը, որ իրենք փաստում են Մինսկի խմբի գոյությունը, առկայությունը, մանդատը եւ այլն, սա նշանակում է, պրոցեսը շարունակվում է, Մինսկի խումբը շարունակում է աշխատել եւ սա իր ոճի մեջ այդ դեպքում բարիդարական կոնտեքստով լույսի ներքո դիտեք շարքային հերթական հայտարարությունների մեջ, որը բացական կոնոտացիա այս պահին չունի։ Եվ հայտարարություններ համար 2 կամ հայտարարությունների խումբ համար 2, դրանց թվին դասեք Վրաստանի արտաքին գործերի նախարարության, Կանադայի եւ այլն, այսպիսի հայտարարություններ, որտեղ առհասարակ այստեղ Արցախի ոչ միայն սուբյեկտայնության եւ այլնի հետ կապված խնդիր կա, այլ նաեւ առհասարակ Մինսկի խմբի հիշատակումը չկա։ Այս հայտարարությունների մասին կարծում եմ պետք է մտածել։ Երկրորդ, ընդ որում պետությունը պետք է այս մասին մտածի շատ լրջորեն, հատկապես հաշվի առնելով տարբեր առիտանառիթ այս, ուրեմն, պետությունների ղեկավարների հետ ջերմ հարաբերությունների հիշատակման ամենամյա, ամենօրյա, ամենժամյա պրակտիկան։ Եվ շատ կարևոր մի հանգամանք, իրականում միջազգային դիտորդները կորոնավիրուսով, քանի որ պայմանավորված է իրավիճակում, հա, բացակայում էին, այստեղ շատ մեծ անելիք ուներ եւ ես ուզում եմ ասել, որ դեռ անելիք ունի որոշակի առումով մեր խորհրդարանական դիվանագիտությունը, առաջի մասը բաց են թողել, երբ զբաղված էին շատ, չգիտեմ ինչով, ինչու եմ ասում։ Ես գիտեմ նաև մեր, այսպես ասեմ, իմ անձամբ ներքին, այսպես ասենք, տեղեկատվությամբ, նախկին կապերի ուժով, որ նամակներ եւ այլն, որքանով տեղյակ եմ, չի ուղարկվել ոչ ԵԽԽՎ, չգիտեմ, ոչ ուրեմն Եվրամիության կառույցներ եւ այլն, եթե ուղարկել են, լավ կլինի, որ տեղեկացնեն, բայց որքանով ես տեղյակ եմ, որևէ աշխատանք չի կատարվել, ինչու եմ ասում, որտեւ այդ աշխատանքը, որ կատարվեր, կստեղծվեր ինֆորմացիոն առիթ, դրա մասին կխոսվեր, հերթական անգամ կընդգծվեր Արցախում
բարձր որակի ընտրություններ անցկացնելու հանգամանքը, ժողովրդի քվեին համահունչ իշխանություն ընտրելու հանգամանքը, և սա որոշակի առումով կկոմպենսացներ միջազգային դիտորդների բացակայությունը, սա չի արվել։ Ես անձամբ ինքս այս օրերին նաև այս ընթացքում պատահական չէր նաև մեր հայտարարությունը եռալեզու տեղադրելու հանգամանքն իրականում, փորձ եմ անում տեղեկացնել այն բոլոր կապերի ուժով, որ ես ունեմ կամ պահպանել եմ այս ժամանակահատվածի ընթացքում Արցախում տեղի ունեցած ընտրությունների մասին։ Ես ինչու եմ ցավով վերաբերվում Եվ ուզում եմ, որ այս մասով իրականում խորհրդարանական դիվանագիտությունը դեռ անելիք ունի եւ գոնե այս փոչից հետո կամ այս որդորից հետո կամ այս հուշումից հետո իրենք ինչ որ անելիք ունեն անեն։ Եվ մի կարևոր բան էլ ասեմ, եւ եթե հարց ունեք, հնչեցնեք։ Նայեք, ես ինչու եմ անչափ կարևորում Արցախի մասով կոռեկտությունը դիտորդական առաքելությունների։ Ձեզ չթվա, որ ինչ-որ մեկն ավելի խելացի է, քան մեր դիտորդները։ Չթվա, որ մեկն ավելի սրտացավ է, ավելի, չգիտեմ, այսպես ճակերտներում ասեմ, ավելի շատ է սիրում Արցախում ժողովրդավարությունը, քան որևէ մեկը, քան ես ինքս, հա, իմ հայրենիքը, Արցախը, այդ մարդկանց իրավագիտակցության բարձրացումը եւ այլը։ Ոչ, բայց կոռեկտությունը, զսպվածությունը եւ սիրելը ուղղակի այդ մարդկանց կարևոր նշանակություն ունեն, որովհետև մինչ դու փորձում ես դաս տալ իրենց եւ փորձել ասել, այ այսպես մի քիչ կահավորեք, այնպես կահավորեք, եւ դրան վերաբերում ես այնպիսի խստապահանջությամբ, ինչպիսին կվերաբերվեիր Շվեդիայի, նույնիսկ Հայաստանի ընտրություններին, հա, եւ դա անում ես ու տարածում ես տարբեր լրատվամիջոցներում քեզ հասանելի աղբյուրների միջոցով, դու դրանով չես նեղացնում, այսպես ասեմ, ճակերտներում Բակո Սահակյանին, Արայիկ Հարությունյանին, Վիտալի Բալասանյանին, Սերժ Շարքսյանին կամ այլ ինչ-որ մեկին։ Դու դրանով վնասում ես Արցախի սուբյեկտայնությունը, Արցախը, որպես ժողովրդավարության կղզյակ, որը փորձ է արվում ներկայացնել, դու դրանով վնասում ես բացառապես Արցախին տրամադրվելիք որևէ օգնության լեգիտիմության հնարավորությունը։ Կարծում եք արդյոք, որ եթե խորհրդարանական դիվանագիտությունը աշխատեր, այնուամենայնիվ այլ կարող էին լինել այն շեշտադրումները, որոնցով հանդես եկավ մասնավորապես եւ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակությունը, որը նշեց, որ էլի ասեց, որ չենք ճանաչում այն սահմանադրական եւ իրավական շրջանակը, որի շրջան կում սամաններում անցկացվում է այս ընտրությունը, եւ որ այս ընտրությունը չի կարող կանխորոշել, կանխակալել Ղարաբաղի ապագա կարգավիճակի վճռորոշումը, նաեւ ի դեպ պատրաստակամություն հայտնեցին, որ Եվրոպական միությունը պատրաստ է էլ ավելի աջակցել Արցախի հակամարտության արագ խաղաղ կարգավորմանը միտված ջանքերին, ինչ է սա նշանակում։ Իրականում կարծում եմ խորհրդարանական դիվանագիտությունը բազմաթիվ այլ խութեր ուներ հարթելու եւ բազմաթիվ այլ խնդիրներ ուներ լուծելու, քան այս հայտարարության բառամթերքին անդրադառնալ։ Այս հայտարարությունները, նորից եմ կրկնում, եթե իրենք պարունակում են Մինսկի խմբի ձևաչափի վրա հղում, ապա իրենք ըստ էության չեն վնասում պրոցեսին, այսպես ասեմ։ Չեն էլ ակնկալվում, որ այս որ իրենք ինչ որ մի բան անեն խորհրդարանական դիվանագիտությամբ, հեն Արցախի անկախություն են ճանաչելու կամ ընտրություններ, ոչ ամենևին։ Ես ասացի, ինչ նպատակ պետք է ունենար եւ ինչ խնդիր կարող էր լուծել իրենց առավել ակտիվությունը եւ առավել մասնակցային, այսպես ասենք, ներգրավվածությունը այս ուրեմն պրոցեսին։ Ինչ վերաբերում է ուրեմն Արցախի ընտրությունների հետ կապված մնացած հարցադրումներին, ես ուզում եմ ամփոփելով ուղղակի նշել, որ իրականում մենք պետք է մի կարևոր բան հասկանանք, Արցախում ամենակարևորը ներքին խաղաղության, հանգստության պահպանումն է, առանց այն էլ Արցախում արտաքին ուրեմն թշնամու վտանգը ամենօրյա է, եւ սրանք ոչ թե գիտեք շարքային բարեր ու նախադասություններ են, որոնք ամեն անգամ պետք է ասել անհաճո կամ անհարկի հարցից խուսափելու կամ ուղղակի պաթոսայնություն ավելորդ հաղորդելու համար, այլ սրանք բարեր են, որոնք պետք է դառնան գիտակցում ու միտք յուրաքանչյուրի հետ կապված, ով փորձում է հարաբերվել Արցախի հետ։ Շնորհակալ եմ բարձրաբանությունների համար։ Տիկին Հովանիսյան, հիշեցնենք, որ մենք հեռախոսակապով զրուցում էինք իրավական կրթություն եւ վերահսկողություն հասարակական կազմակերպության ղեկավար Արփինե Հովանիսյանի հետ, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։